Յուրջան, բարև ձեզ։ Ես այսօր հրատապ մտա էֆիր, այսօր չի ուզում մտնեի, բայց քանի որ սենց բաներ եկան արդեն, որ Սյունիքը արդեն տվել ենք, արդեն գնացել են առաջ, ընդեղ պատերազմը, ընդեղ բանը և այլը, ես Սյունիքի հետ կապի մեջ եմ, թե բանակայինների հետ, թե ընդեղ ապրող մարդկանց հետ, ես դաժե կոմենտարիաների տակ մի քանի հատ վիդեոներ գցեցի Սյունիքից, Իշխանասարից։ Ժողովուրդ ջան, ընդեղ ամեն ինչը հանգիստ է, պատերազմ ընդեղ չկա, ադրբեջանցիները փորձել են ինչ-որ խրամատային գործեր անեն ու իրանց հետ են բանարել, մղել առանց պատերազմի, խոսակցությունով, բանակցությունով և այլը, բայց հենց հիմա այս վարկյանին, բուկվալն եմ մի 10 վարկյան առաջ մինչև էֆիրս, ես էլի զանգեցի ընդեղ, ընդեղ ամեն ինչը հանգիստ է Իշխանասարում և այդ հատվածներում։ Ուրեմն, ես բացատրեմ ինչ ակատարում, ժողովուրդ ջան, իմացեք մի բան, ես այսօր հայրեն եմ խոսալու, որ շատ մարդիկ այն կողմից չհասկանան։ Ուրեմն, հիմա այսօր բարով կատարվում է սենց բան, ընտրություններից առաջա, ընտրություններից առաջ լինելու է մի հատ շատ մեծ պրովոկացիա, այդ պրովոկացիան քոչարյանականները անելու են, դա լինելու է հաստատ և դա լինելու է ասկարեիսիվո Սյունիքում, որովհետև մեր ամենացավալի և ամենաթույլ տեղն է։ Հիմա մեր պաշտպանության նախարարը, մեր վարչապետը, մեր գլխավոր շտաբը ինչի չեն լսնում, Սյունիքում երկու բանակային կորպուս հնարավոր է Սյունիք տանել ու լրիվ Սյունիքը խեղդել մեր զորքերով, որ բոլոր տեղերը զորքեր լինեն, դա պետք է անել ու գիտեք, ես նոր խոսացի մեր պաշտպանության նախարարի նախարարության հետ, մի մարդու հետ, որը բարձր պաշտոնա զբաղացնում, իրանք շատ արագ, շատ հստակ զբաղում են այդ հարցով ու այդ հարցը լուծվելու է, բուկվալն է այս գիշեր վաղը, դա լինելու է, ամեն ինչը հանգիստ է, ամեն ինչը նորմալ է, ժողովուրդ ջան, եմ ասում, լինելու է պրովոկացիա, հիմա նայեք, ես ձեզ բացատրեմ մի հատ բան տոնկստի անում, ուրեմն, տեսեք ինչ էր անում, իրանք չեն ասում, ասենք են Սոֆի Մխիա, բան են անտաղանդությունը, սենց որ մտել է ուրախ ուրախ գրել այդ ստերը և այլը, իրանք չեն ասում, Սյունիքը վտանգի մեջ է, ժողովուրդ ոտքի կանգնեք, մեր Հայաստանը և այլը, չեն ասում տես բան, իրանք գիտեք ինչ են ասում, Սյունիքը գրավել են Փաշինյանը, տեսեք ինչ վատն է, իրանք պատրաստ են ամբողջ Հայաստանը տան, այնքան որ վատ լինի Փաշինյանին, պրավակացյան անելու է Հոբերտ Քոչարյանը ռուսների հետ, ժողովուրդ, հասկացեք մի բա, Ռուսաստանը, Ադրբեջան ու Թուրքիա, դա մի դաշինքա Հայաստանի դեմ, այս ստրատեգիկի պարտիոր բան, տես բաներ, որ ասում են, սուտ է, ժողովուրդ, մի կերեք այդ ամեն ինչը, իրանք Գարեգին Նժդեհի արձան են ուզում հանեն, իրանք վախում են անգամ մահացած Գարեգին Նժդեհից, մահացած Գարեգին Նժդեհին իրանց խանգարում է, մի ավատացեք այդ ամեն ինչին, հստակ ամեն ինչը Հայաստանը կա, Հայաստանը ոտքի է, եթե այս գիշերվա մեջ ես չստացեի հստակ ինֆորմացիա, հավատացեք ես ունեմ ընդեղից ինֆորմացիա, ունեմ շատ բարձր մարդկանցից, ընդեղի ժողովրդից, եթե չստացա ես առավոտյան կմեկնեմ Սյունիք ու մենակ չեմ լինի, շատ մարդկանց հետ կլինենք, այս վարկյանին ես գիտեմ, որ դեռ նորմալ է, ես մենք հիմա Արմեն Մկրչյանի հետ ենք, ինձ թվում է դուք հիշում եք այդ մարդուն, հիշում եք, որ Թավուշի պատերազմը, Ծիրանի պատերազմը, որ եղավ ժողովուրդ, որ Ծիրանը չէին թողում, մեր ֆուրերը չէին թողում, մի հատ մարդ կար է, որ Նիժնի Նովգրադից ասեց, ժողովուրդ ջան, հայկական ֆուրերը բերեք, կտեղավորենք, վաճառքի տեղը կտանք, ուտելիքը կտանք ու իրոք տենց էլ արեցին, այդա Արմեն Մկրչյանն է, մենք հիմա իրար հետ ենք ու մենք վաղը, եթե գիշերվա մեջ մենք հստակ ինֆորմացիա մի հատ էլ չստանանք, որ ամեն ինչը նորմալ է,
Չնայած արդեն ստացել ենք, բայց մի հատ էլ գիշերվա մեջ պետք է հստական այդ ամեն ինչը, մենք վաղ առավոտյան կլինենք Սյունիքում։ Հիմա էլ եմ ասում, ինչ անում են քոչարյանականները, ինչ անում են իրանք իրանց ամբողջ խմբով, որ այն երեք հատ քաղաքապետներն էլ նստած բաներ են տալիս, որ տեսեք ինչ պատա եւ այլը։ Ժողովուրդ ջան, ես իմ կոմենտարիաների տակ վիդեո թողեցի, օնլայն վիդեո, որ իշխանասարը հանգիստ է, ամեն ինչ հանգիստ է, այնտեղ պատերազմ չկա, հանգստացեք, պանիկա մի ընկեք։ Ես այսօր մտա, որ ձեզ խնդրեմ, բացատրեմ, որ պանիկայի մեջ չլինեք, պանիկա մի ընկեք, ամեն ինչը նորմալ է, Սյունիքը մերն է ու մերն է լինելու, հավատացեք, դուք ձեզ, մեր ազգին, ոտք են կանգնելու բոլորիս, աստված չէ տա Սյունիքին ինչ-որ մի բան սպառնի, ու որ Սյունիքին բան սպառնի, ես չեմ նայելու, քոչարյանական է արել, ով արել, իմ Հայաստանն է, ու ինձ թվում է բոլորիս ենք տենց մտածում, մեր Հայաստանն է, կանգնելու ենք մեր Հայաստանի համար, թկած ունեմ ով անդեղ, քոչարյան, պաշտի, ով ուզում է լինի, մեր Հայաստանն է, հիմա հանգիստ եղեք, հանգիստ գիշերը քնեք, ամեն ինչը նորմալ կլինի, ես ձեզ խոսք եմ տալիս, պատատում եմ, համբյուրում եմ ձեզ, շնորհակալություն։ Կամ այդ հին ձևով դառնա նորից, հներին, հները ու նրանց այդ թողածը, նրանց ձևը, նրանց շարժումը մերժել են ժողովուրդը 18 թվին, նրանց վերադարձ չկա, ուր են գալի, գալիս են, ինչ անեն, նոր Հայաստանում նրանց համար տեղ չկա, նրանք մենակ պետք է թալանի առումով դատարաններ, սպանությունների առումով դատարաններ, եւ այդպես բաներ պետք է նրանք մենակ Հայաստանում տեսնեն, ուրիշ բան չկա նրանց համար Հայաստանում անելու, կարող են գնան աֆրիկական երկրներ, այնտեղ առյուծ կա, բան կա, կկրակեն, կուրախանան, կապրեն, Հայաստանում նրանց տեղ չկա։ Նայես որ ժողովուրդ ջան, հայ ժողովուրդը իմաստուն ազգ է, հավատացեք, նրանք հներին ու նրանց արածները չի մոռացել, իսկ նրանք, ովքեր այդ լափամանից կերել են ու միջ օրս ուզում են ուտեն, դե բնական է, այդ տեսակի մարդիկ կան ամեն ազգի մեջ կա, բայց դա փոքրամասնություն է, հասկանում եք, Հայաստանում եթե 100,000 մարդ, 100,000 մարդ, ասենք այդ 3 միլիոնից, 2 միլիոն ասենք, չափածների բանի մոտ, 2 միլիոնից 100,000 մարդ լինի, դա 5% մարդ է, այդ 5%-ը չխանգարա, թող լինի, 5% թող լինեն թալանչի, բնավորությամբ էլ, բանով էլ, բայց թույլ չենք տալու էլ թալանեն, թող լինեն թալանչի, բայց գործազուրկ, չեն կարող թալանել, հասկացա՞ք, այդպես էլ լինելու է։ Ժորժ ջան, ուրեմն այս եթերով կարճ կապեմ երկու նախադասությունով, մի նախադասությունով ավելի ճիշտ, մենք հայ ենք, մենք հավ չենք, եղավ, մենք հասկանում ենք ինչ ենք կատարվում, եւ այս եթերը կուզենայի վերջացնեի նորից, մի անգամ խոսացել եմ Աշոտ Փաշինյանի անձով, ես տեսա մի կին, որը լավ կին չի դա, ասենք ոչ թե բարոյական, ես տեսա ինչ-որ բաներ, ասենք որպես մարդ լավ մարդ չի դա, գնացել էր Աշոտ Փաշինյանին գտել էր, որ ասում է ինադու գնաց է գտել էր, միտումնավոր, ու սադրում էր, ասում էր դու քո հերը սենց, քո հերը նենց, ժորժ ջան, Աշոտ Փաշինյանը լավ մարդ է, դա կապ չունի իր հոր հետ, այնքանով որ ես չեմ ասում նա Նիկոլի տղեն է, ուրեմն լավ մարդ է, ոչ, Աշոտ Փաշինյանը այն օրինակն է, որ մենք բոլորս որպես օրինակ պետք է տեսնենք, ընդունենք, հասկանում եք, հիմա ասեմ ինչի, տեսեք, օլիգարխի լակոտները, ովքեր կոստյում շալվարով են պատտվում $800 անոր, չգիտեմ ինչով, նայում են Աշոտ Փաշինյանը, ասում են «էս ով է, կամ էս ինչ վատ մարդ է, կամ էս ինչ թուր տղա է»։ Բայց Հայաստանի մեծամասնությունը, ովքեր աշխատավոր, ասենք այն բանվոր տղեկը, որ առավոտից գիշեր քարմար են քաշում, ընտանիք երեխա են պահում, նայում են Աշոտին ու ասում են, արա մեր վարչապետի տղան էլ իմ նման տղա է,